Ապակայից ինչպես միշտ, նաև հիմա էլ ակնկալում են հանրապես բացականների մասով, ոչ միայն նրանց բացական կողմերի, թե կապված գնահատում, այլ նաև պաշտպանություն փաստաբանը, որտեղ այսօր մենք մի իրավիճակում ենք գտնվում, երբ փաստաբանը իրապես պաշտպանում չի, եւ շատ ժամանակ քաղաքացին, որը իր գործերով դիմելով փաստաբանին դրական ելք չի ստանում, իր ակնկալում։ Ամենավերջի օղակը թունովակը համարում է փաստաբանը, սկսում է վատաբանել կամ վարքաբեկել վերջինիս։ Ասում են, որ այդ մասով պետք է պալատը նաև հանձնես նախագահի որոշակի աշխատանք դեր կատարի, կապված վարքագծի կանոնների և նաև փաստաբանության մասին օրենքում որոշակի հոդվածներով ամրագրի նրա իրավունքների պաշտպանությունը, ինչպես նաև մեծ համայնք ենք կազմակերպի փաստաբանների աշխատանքը, դրա համար կարծում եմ, որ վարչարարությունը կամ զորատանը ճիշտ վարչարարություն է, ոչ թե չինովնիկի վարչարարությունը, իրապես փաստաբանների պալատի նախագահի վարչարարությունը։